Ես հաճախ զրուցում եմ մեր աստղերի պրոդյուսերների, մենեջերների հետ, որոնք միաձայն փաստում են մի բան, որ մեր աստղերի ֆանակումները շատ օպերատիվ են աշխատում։ Այդ ամենը ունի իր դրական և բացասական կողմերը։ Դրականը թերևս այն է, որ աստղի նկատմամբ հետաքրքրությունը վկայում է նրա պահանջված ու սիրվածության մասին, սակայն մյուս կողմից հնարավոր է, որ որևէ տեղեկություն աստղը դեռ չի ցանկանում բացահայտել, իսկ ֆանակումների շնորհիվ այդ ամենը միանգամից դառնում է ակնհայտ։ Դե ինչ, սիրելիներս, մոտեցանք մեր ամենից ամենաֆանակումների առաջատար եռյակին, որը դիտում ենք հենց այս պահին։ Առաջատար եռյակում այսօր բացակայում է երրորդ հորիզոնականը, քիչ անց պարզ կդառնա թե ինչու։ Այնպես որ Սիրվա Հակոբյանի ֆանակումների բոլոր անդամները վայելում են մեր շքերթի երկրորդ հորիզոնականը։ Սիրվա Հակոբյանի երկրպագուների մեծամասնությունը փաստում է, որ սկսեցին երկրպագել երգչուհուն գիշերը երգի հիման վրա նկարահանված տեսահոլովակից հետո։ Դա Սիրվայի առաջին լուրջ քայլն էր հայկական շոու բիզնեսում, որը նա պատվով անցավ և ձեռք բերեց համընդհանուր ճանաչում և երկրպագուների մեծ բանակ։ Սիլվայի հետ ծանոթացել եմ 2006-ին իր հայտնի դառնալուց հետո։ Շփվել եմ, սկզբում հեռախոսով ենք շփվում, հետո հանդիպեցինք CD-ի պրեզենտացիային առաջի, հետո սկսեցին պարբերաբար շփումներ։ Արձագանք FM-ն էի լսում, լսեցի, որ ինքը հյուր պիտի գա, հանդիպեցինք այնտեղ, ինձ պոստերը իր նվիրեց, դիսկը նվիրեց, հետո գնացինք եկեղեցի, վառ տպավորությունով տուն գնացի։ Իր ֆանատներին կթա ինտերնետով, տենց սկսեցինք խոսալ իր մասին, էլ տեղեկություններ իմացա։ Ընթացքում նաև ստեղծեցինք մեր ֆան կլուբը։ Տարբեր քաղաքներից ունեմ ծանոթներ, որ էլի իր ֆանատներն են։ Երկրպագուներ շատ ունեմ ու շատ հավատարիմ երկրպագուներ ունեմ, որտեղ յուրաքանչյուր տոնական օր, յուրաքանչյուր ծննդյան օր կամ ընդհանրապես յուրաքանչյուր օր իրենք միշտ կան իմ կյանքում։ Սիլվա Հակոբյանի ողջ ընտանիքը շատ նրբանկատ է Սիլվայի բոլոր երկրպագուների նկատմամբ, հատկապես այն ակտիվ աղջիկների, որոնք շատ հավատարիմ են և անկեղծ սիրում են երգչուհուն։ Նրանք շատ հաճախ հանդիպում են երգչուհու հետ, միասին ժամանակ անցկացնում, իսկ Սիլվայի մենահամերգի ժամանակ երգչուհու հոր նախաձեռնությամբ երկրպագուներին բաժանվեցին համերգի հրավիրատոմսեր։ 5-ը հրավիրատոմս տվեց Սիլվան, ու ասեմ 3-4 օրը, երբ որ ցույց էին տալիս նրա մենահամերգը, ընկերուհիս եկավ, ասեց անում, ես քեզ անց ուշացումով նեղացել եմ, ասում եմ ինչի, ասում է ինչի ինձ Սիլվայի համերգին չէր տարել։ Մենահամերգի ասես այս արջևի մասը ամբողջ օրին իմ ֆան կլաբն էր հավաքված, ու երբ որ այնպես էի ղժում, ես ամբողջը չգիտեմ, շատ մեծ ադրենալին է ինձ փոխանցում։ Սիլվան առաջին նվիրել է, առաջին CD-ի շնորհանդեսին, այստեղ գրել է իմ ժպտերեսիկ Զարային Սիլվայից, ու ստեղ ստորագրել եմ, իսկ սա տվել եմ երկրորդ CD-ի շնորհանդեսին, նորից գրել է սիրով Զարային Սիլվայից։ Մեր ֆան կլուբը օֆիցիալ ֆան կլուբը և Սիլվայի թույլտվությամբ է բացվել։ Գիտեմ, որ գործում է նաև ֆան կլաբ, որի հեղինակը Լիդան է։ Եվ արդեն մոտ մի 3-4 տարի է գոյություն ունի։ Լիդան էլի, որ իր ֆանատն է, ինքը ինձ ասաց, որ նկարահանում նրա լինելու, ամենց ամենաստեղ իրանց ֆանատներն են լինելու, ու եկա վերջապես հանդիպեցի։ Ինձ համար միշտ հաճելի է իրենց հետ շփվելը, ու ասեմ շատ հետաքրքիր են բնույթով իրենք։ Վերջերս զանգահարեց մի փոքրիկ երեխա, վերցրեցի, ասում է՝ «Իմ հրեշտակ, իմ Արեգա, իմ Լուսին, իմ աշխարհ»։ Ու ասես, ինքը անդադար ասում է, ասում է՝ «Վայ, ապրես, ապրես»։ Մի օր էլ զանգեց, ասեց՝ «Իմ Hello Kitty»-ին»։ Ու ես արդեն այդտեղ են չդիմացա։ Կան նաև տղաներ, իրենց հետ էլ եմ շփվում, ոչ բոլորի իհարկե։ Լիդան օրինակ, դե Զարան, Լիլիթ, իրենց մասին է չեմ խոսում, շատ հավատարիմ են իրանք, ես բոլորից շատ սիրում եմ, շատ սիրելի երկրպագուներ ջան։ Սիլվա Հակոբյանը թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս ունի բազմաթիվ երկրպագուներ, նրա երգը միշտ հասնում է մարդկանց սրտերին և համացանցվում բազմաթիվ ֆան ակումբներ կան Սիլվա Հակոբյանի, և ես կարծում եմ, որ Հակոբյանների ընտանիքի ողջ ջանքերը և աշխատասիրությունը անպտուղ չմնաց։
SMS քվեարկության արդյունքում հավաքելով հավասար քանակությամբ զայներ, աստղերի ամենից ամենաֆան ակումբների տասնյակի առաջին պատվավոր հորիզոնականը միմյանց միջև կիսեցին երկու աստղերի ֆան ակումբներ։ Եվ այսպես, Emmy սոցիալական կայքերում Emmy-ի ֆան ակումբները շատ-շատ են, սակայն դրանց կողքին կան նաև Emmy-ի անունով բացված կեղծեջեր։ Ինձ հետ այդպիսի բան չի եղել, որ իմ անունից որևէ մեկին վատ ինչ-որ նամակներ գրեն կամ ինչ-որ վատ ինֆորմացիա տպեն իմ ֆան փեյջում, այդ իսկ պատճառով երևի թե ես բախտավոր արտիստներից մեկն եմ, ով դեռևս այդպիսի տհաճ երևույթի չի հանդիպել։ Emmy-ն խոստովանեց, որ սոցիալական կայքում կարելի է իրեն գտնել։ Կամ մեկ Emmy սոցիալական կայքում, որ ես եմ հենց հետևում, ես եմ անում ամեն ինչ հարցերին պատասխանում, բայց ցավոք սրտի այնտեղ այլևս հնարավորություն չունեմ ընդունել ընկերներ, որովհետև նորմայից քանակությունից անցել է։ Իհարկե, կան նաև ոչ պաշտոնական ֆան ակումբներ, որոնք բացում են Emmy երկրպագուները։ Իդեպ, իր երկրպագուներից շատ-շատերի հետ Emmy-ն կապ է պահպանում համացանցի միջոցով։ Բազմաթիվ երկրից երկչուներ ունեն ֆան կլուբեր, և ես ուզեցի Emmy-ն էլ ֆան կլուբ ունենալ, որովհետև Emmy-ն շատ եմ սիրում։ Թեմաներ են գրված, օրինակ գրված է Emmy Եվրատեսիլ 2011, այդ թեմայի տակ գրված է մոտավորապես, եթե ինչքան հիշում եմ, 1000-ը անցել է, 1020 հաղորդագրություն, և բոլորը հաջողություն են մաղթում Emmy-ին, ցանկանում նրան, որպեսզի լավ տեղ գրավի։ Եվ նույնպես Emmy-ին հաջողություն են մաղթում, որովհետև հայությունը երկու կարը սպասել, որպեսզի Emmy-ն ներկայացնի Հայաստանը, և մենք հպարտենք, որ նա գնում է, և Աստված նրա հետ։ Շատ երկրպագուներ ունեմ, ովքեր միշտ ինձ հետ կապի մեջ են, ես երբևիցե չեմ կարողացել արհամարել բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ համար այդքան լավ և հաճելի վայրկյաններ են պարգևում։ Emmy-ի նկատմամբ երկրպագուների մեծ ուշադրությունն ու սերը արտահայտվում է նաև հատուկ Եվրատեսիլյան էջերով։ Մինչ Եվրատեսիլ և անցած տարվա Եվրատեսիլը և նաև նախանցած տարիների բոլոր Եվրատեսիլների ընթացքում եղել են փեյջեր, որոնք սատարել են ինձ։ Այս անգամ բացառություն չի և կան շատ վեբսայտեր, որտեղ կան լինքեր ուղված Եվրատեսիլին և գրված է, որ Emmy Եվրատեսիլ 2011։ Emmy ֆան կլուբը բացել է մոտ 10-15 օր առաջ։ Emmy օֆիցիալ այքերից այդպես նկարներն ենք քաշում, ներբեռնում, տեսանյութերը, տեսահոլովակները։ Մարդիկ իրենց մաղթանքներն են հղում, գրում այդտեղ, այդ ամենը մենք փոխանցում ենք Emmy-ին, ճիշտ է, ես իր անունին չեմ պատասխանում, ես դրա իրավունք քչունեմ։ Համոզված եմ, որ այս կայքի համախմբվածությունը կօգնի, որպեսզի երկրպագուները բոլորը համախմբված լինեն և մեր փոքրիկ լուման ունենանք Emmy-ի հաղթանակի մեջ։ Իմ շատ սիրելի երկրպագուներ, մարդիկ, ովքեր իրենց ժամանակը չեն խնայում և անց են կացնում սոցիալական կայքերում սատարելով ինձ, ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ձեզ և ասել, որ ես իրոք զգացված եմ, շնորհակալ եմ և այն ամենը, ինչ կատարվում է ինձ հետ բեմում, տեսահոլովակների ժամանակ, երգերի ընթացքում, այդ ամենը ես նվիրում եմ ձեզ, որովհետև ձեզ շատ եմ սիրում։ Emmy-ն մեր այն երգչուհիներից է, ով դեռ փոքր տարիքից լինելով բեմում, շատ-շատ իր հասակակիցներ, իր հետ նաև մեծանալով, այսօր դարձյալ իր հասակակիցները լինելով, դեռ փոքր տարիքից են իրեն երկրպագել և կարծես նաև ինչ-որ հարազատության զգացում կա ոչ միայն երկրպագության և իր ֆան ակումբի ճիշտնասածը գործունեությանը լավ ծանոթ չեմ, բայց կարծում եմ, որ մեր այն երգչուհիներից է, ով բնական է, որ կունենար ֆան ակումբ։ Սեփական դիտարկումներից ելնելով ուզում եմ փաստել, որ ոմանք մեր աստղերից ունեն իսկապես մոլի երկրպագուներ և որպես կանոն նրանք դեռահաս աղջիկներ են, որոնք ուղղակի չեն պատկերացնում իրենց կյանքը առանց իրենց սիրերի կուրքի։ Չեմ ուզում այս պահին թվարկել նրանց անունները, որպեսզի դեմ մյուս աստղերին ցնեղացնել, փոխարենը առաջարկում եմ ձեզ դիտել մեր այսօրվա ամենից ամենաֆան ակումբների առաջին հորիզոնականը։ Եվս մեկ ռեկորդակիր ու մանունով կաբացված անթիվ անհամար էջեր և ֆան ակումբներ Արամեն է։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ օրերից մի օր ես իմացա, որ սայթերում կան ֆան ակումբներ Արամեն։ Բացի նրանից, որ իմ անունով սայթեր էին բացում, իբրև Արամեն, իբրև ես եմ, ասեմ, որ ես ոչ մի սոցիալական կայքերում դեռ չկամ,
բայց մտածում եմ այդ ուղությամբ, որպեսզի ունենամ իմ էջերը։ Ես հասկացա, որ դա պետք է, որովհետև այդքան կեղծ արամեններ, այդ արդեն մի քիչ լավ չի։ Ինչ խոսք, Արամեի դեպքում ևս նրա անվան տակ շատ երիտասարդ տղաներ փորձում են շփվել աղջիկների հետ։ Սակայն կան նաև մեծականակ երկրպագուհիներ, ինչպես կռահում եք, հիմնականում դեռահաս աղջիկներ, որոնք շատ ակտիվ են։ Երբ որ ես իմացա, որ կա ֆանակումներ, կան ֆանակումներ ու կա այդ ձգտումը, իմ անվան հետ կապված ամեն ինչ ոչ թե փչացնեն, այլ հակառակը բարձրացնեն, մենք արդեն սկսեցինք նրանց հետ ոնց որ ընկերացանք ու ես հասկացա, որ ավելի լավ է իրենց տան հնարավորություն, որպեսզի նրանք կարողանան այդ ամեն ինչը ղեկավարեն, կոպիտ ասած, քան մենք։ Այսօր սոցիալական կայքերում կարելի է գտնել տարբեր խորագրերով Արամեի ֆանակումներ, որոնք բացված են նրա երկրպագուհիների կողմից։ Գործում է նաև մեկ պաշտոնական էջ՝ Արամե Official Fan Club-ը, որը նույնպես բացել է երկրպագուհիներից մեկը, սակայն վերջինս ծերտ կապ է պաշտպանում Արամեի պրոդյուսերական թիմի հետ և տեղադրում Արամեի վերաբերյալ ամենավերջին և ամենաստույգ տեղեկությունները, ինչպես նաև լուսանկարներ և տեսանյութեր։ Մի աղջիկ ու անունը գիտեմ, որ ինքը զբաղվում է Արմինեն, հենց այդ Official Fan Club-ը, շնորհակալություն իրան և մնացած բոլոր մասնակիցներին, ովքեր շատ ակտիվ են։ Երբ որ տեսա Fan Club կա Արամեի, որը 4 տարի առաջ է հիմնադրվել Արմինե Սարգսյանի կողմից, որոշեցի իրանց հետ ընկերանալ ու ավելի խորացնեմ իմ ֆանատությունը։ Էջերը բացեցի ոչ միայն Ատնակլասնիկի կետրոնում, այլև Facebook-ում, Mail-ում, Highland-ում։ Շփվում ենք ֆաների հետ ստատուսներով, գրում ենք Արամեի մասին, թե ինչքան ենք իրան սիրում։ Նրա նկատմամբ այն, ինչ որ զգում ենք, դա կույր հիացմունք է, քանի որ նրա արվեստով կարող ենք միայն հիանալ։ Ես Արամեն սիրում նա համար իր բնավորության համար, անկեղծության։ Գրեթե բոլոր համերգներից հետո մենք կարողանում ենք նրան մոտենալ, խոստովանում ենք մեր սերը նրա նկատմամբ, և ինձ թվում է, նա ինձ արդեն ճանաչում է։ Մի քանի անգամ հանդիպումներ ենք կազմակերպել Արամեի հետ, հավաքվել են ֆանատները Արամեի հետ, զրուցել են տարբեր թեմաներով։ Ֆան կլաբից երբ որ կապնովեցին մեր հետ, ասացին, որ երեխաները շատ են ուզում, մի խումբ երիտասարդ աղջիկներ, նաև տղաներ կան իրենց մեջ, ովքեր ուզում են հանդիպել, ես մեծ սիրով համաձայնեցի։ Իրենք ինչ-որ հարցեր ունեին, իսկապես ինչ-որ խորհուրդներ ունեին, դպասում, որ խորհուրդները շատ եմ ընդունում իմ երկրպագուների կողմից, ես շատ շնորհակալ եմ, շատ սիրում եմ ձեզ, իսկապես ինձ համար իրենք շատ թանկ են։ Ես առաջի պաշտպանն եմ, որ ասում եմ, հանկարծ երբեք ոչ ոքի չվիրավորեք, չներացնեք, ինչքան էլ իրենք ակտիվ են, ինչքան էլ իրենք ամեն ինչ հետո կազմակերպիչները բողոքում են, որ ինչ-որ բան կոտրվել է, ինչ-որ բան փչացել, դա ինչ եք ուզում, տենց էլ ա պետք։ Մեր օրերի ամենապահանջարկված երգիչներից Արամեն վստահաբար ունի շատ մեծ երկրպագուների բանակ և ակումբներ, և ավելին, երբ մեր ամսագրի ես ակումբը կազմակերպել էր հանդիպում Արամեի հետ, ես պետք է ասեմ, որ դա ամենաբազմամարդ հանդիպումներից մեկն էր։ Անգամ հանդիպումից հետո մի կերպ կարողացանք երգչին ուղեկցել, այնպես որ վստահաբար կարող եմ ասել, որ նա իրավամբ ունի շատ երկրպագուներ։